Արցախի նախագահ վերընտրվեց Բակո Սահակյանը, Սահակյանի օգտին քվեարկեց 28, Էդուարդ Աղաբեկյանի օգտին 4 պատգամավոր։ Ֆիրդուսի տոնավաճառի տարածք շինտեխնիկա է բերվել։ Միանգամից կդրեցին ու քանդեցին։ Ուր գնանք։ Բանակցությունների փաստորեն չեկան, բանակցությունների նամակներին ոչ մի պատասխան չտվեցին, միանշանակ պայքարելու են։ Կիրառում ձենեկական դատական սանկցիա նախազգուշացում։ Սաստացրերի գործով դատավորը սանկցիա կիրառեց պաշտպանների նկատմամբ, փաստաբանները բոյկոտեցին նիստը եւ հեռացան դահլիճից։ Արա Խզմալյանը Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամի տնօրեն։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովը Ռուսաստանին առաջարկում է վարորդական իրավունքի արգելման օրենքը չտարածել միության երկրների վրա։ ԱՄՆ-ն նոր պատժամիջոցներ է սահմանել Իրանի նկատմամբ։ ԱՄՆ-ը պետքարտուղարությունը կոչի արել Թուրքիային չեղարկել արտակարգ դրությունը։ Միջազգային դատարանի որոշմամբ Ռուսաստանը պետք է 5.4 միլիոն եվրո փոխհատուցում վճարի Նիդերլանդներին։ Թումոյի սաները բրոնզե մեդալ են շահել ռոբոտաշինության միջազգային օլիմպիական խաղերում։ Հուլիսի 20-ից 24 նոթի ջերմաստիճանը նորմայից բարձր կլինի 5-ից 7 աստիճանով։